清楚，我操，那是，还有什么做过？难道可能刚刚全面搞方面吗？对的，现在什么事都，为了么子搞？为了么子？为了那个客人，得了点么子都做什么事？Իսկ կամ դա այդ տասկում երեկ տարի ես փողոցնում եմ։ Որտեղ փողոցները։ Փողոցը ծառերի տակ մաքուր բաձեզները, նման վիճակ։ Դուք որ թվականից եք դուրս եկել մանկատնից։ 91 թվականներ դուրս եկա։ 91 թվականի շրջանավարտ։ Չէ, այն ժամանակ դեռ բնակարաններ չէին տալիս, հա։ Չէ, չէին տալիս, տեղավորեցին Կևյան 10-րդ ուսումնարանի հանրակացարանը։ Բանակ։ Գնացի բանակ, բանակից ստենց եկա, արդեն սենյակս տվել էին ուրիշի, որտեղ ես իրապում։ Ուտվել էին ինձ մի հատ ընտանիքի չկարողացա հանել, էլի ասենք կիներ իրապում ջրել ես երեխեքով։ Ես ասի կգնամ մի ճանապարհ կշարունակեմ։ Ատենց փողոցներն էի ապրում, չէ, Ֆլորեսից կարողացա ձեռք։ Նույնիսկ վարչություն դիմեցի, ասի ինձ տարեք ինչ-որ տարտե կոթերում տվեք, ասենց կամոթ։ Նման վիճակ մտաժե։ Ինձ դրին գժի տեղ։ Մատակար ցած պիստոլետով էլա վխփեց գլխից բաթով սարի օրկատդ քաշ։ Չտարան։ Ման բան էր։ Չէ, չտարան։ Եթել եղավ այն բանից, որ ասենք վագզալում էի քնում, ինձ անթատ միլիցիոներ տանում էին, ով էս ինչ էս։ Դե միշտ ակուրատնի հակնված էի լինում, ու ես չէ որ պիտի սև մոլոտովի որի ձեր չտեմ։ Ուտես բան էին անում, անթատ կասկածում էին, տնից փախած էս, գող էս, սորոզսկի տակից տանեմ ծեծում էին։ Շատ դեպքում ես էին այնց անում, որ իստան, որտեղ իրանց մոտ տաք էր, ասենք վիճակները ստեղծում էի, աչքերի ընկնում, ինչ-որ բանը, որ հանկարծ իրանց տանը բաժին են, կուպեյում պահեն, էլի, ասենք այդ մի օրը տեղ էի քնում, մեջերդ ստեղծեցի սա։ Իսկ ինչի եք ամաչում, որ մանկատանցան եք, ինչն է ճնշող։ Որտեղ առաջերդին աշխատանք չեն տալի, առաջերդին իմանում են, որ մանկատանցես, արդեն զրկում ես աշխատանքից։ Ու կարող է աշխատանք տամ, բայց այն աշխատանքներն ասենք հավաքարարություն, պատոն, լվար, չգիտեմ, սա ինչ-որ աշխատանքներ տալիս են, որպես մեղք էլ արի յոլա գնաս, ես վիճակ։ Չէ՞։ Ինչի՞ չունեք անձնագիր։ Մանկատունը չի հատկացրել, ես էլ ծնունդականս ձեռք բերեցի պապուս միջոցով, գնացի գտա պապուս սենց ավանորին գիշը սարդակի դեպք։ Իրանից վերցեցի ծնունդական, ու տենց կորցրեցի, փողոցներ լինելով, արդեն ինձ էի կորցրել, որ մնաց։ Հիմա այս երկիրը ինձ անձնագիր չի տալիս, որտեղ չունեմ ծնունդական, բայց ասա ձեզ ասեմ, աչքերս ինչ բացել եմ, Հայաստան եմ տեսել, թեպետ ծնունդով ընդեցի, բայց աչքերս բացել եմ, տեսել եմ Հայաստան երկիրը, հայացել եմ։ Եթե դեքում ինչի ծառայել եմ ես եկում, եթե դեքում ինչի չեն տալիս, ստորագրի դեմ։ Ուզածս ինչա։ Թղթիկը ընդամենը պասպորտ, որից էս աշխատանքս կայուն պայեմ, ես սանից առաջ աշխատում եմ Orange Fitness-ում, ախրանիկ, Orange Fitness-ը որ կա, ես մեկ տարի տեղ խաբելով աշխատեցի, մեկ տարի ու ես նկարահաններ եմ, էլի դիվանի տակնա պասպորտը սնգե, մի օր երեք եմ եկալ, չգիտեմ, սենց մի տարի խաբելով իզից անդա տազնագիր էին ուզում, ես ասում էի ունեմ, իբրև այնքան մեծ տներ ունեմ, միշտ կորում է, մեկ տարի տենց խաբեցի, վերջում տնօրենը կանչեց, ասես լսի, դու ազնագիր չունես, ուղղակի հասկանում աշխատանք տես ուզում կայուն պահես։ Ես ընդգրկվել էի որպես շահառու, չգիտեմ, ինձ միշտ բան էին անում, էլի դե դու աշխատող ես, ստեղծող ես, սենց վիճակներ էին դրում, ինձ միշտ հանում էին դուրս, այսինքն դու երկրորդական ես, էլի սպասի տանք այն խեղճին։ Չեն տալիս, 2003-ից ես պիտի բնակարան ստանայի, միշտ ինձ մերժել եմ, միշտ, ու չգիտեմ ինչի համար, ինչի համար եմ ինձ մերժում։ Այդ ես չեն հիմնավորում։ Չէ, ոչ մի հիմնավորում չկա։ Ցուցակում կա, բայց մերժում է։ Ցուցակում կա, միշտ միշտ մերժվում է։ Շահարում է։ Մեզ ինչ վիճակի մեջ ապրում, դու ոտերը չսարավ ես բան մեջ։ Կսերեմ չվառելը։ Ոչ, հանանությունը քաշն է, ոտերը սարավ արդեն ստե։ Վերցու ապրի միջև առաջի հարկ խոնավ
տարածքը։ Ասեմ, այս դուր չկա, այստեղ շներ էին ապրում, այստեղ ցախեր, այսպես լեցած, այսպես վիճակ էր առաջ։ Ժեխանոսն է եղել այս հանրակացանի ժեխանոսն այս տարածքը։ Դաշտակներն վերմակա այդյալը ասենց էլի։ Ինչ է, ինչի համար է պահել։ Բայց մենք ասենք Անոթևան տղաներ շատ ունենք, նույնիսկ աղջիկ ունենք Անոթևան։ Երբեմն շուշուտ են գալիս, ճապարտում եմ մի քանի անգամ գալիս եմ։ Գետին տեղեմ գցում, եթե դիվաններից զբաղված ես, որտեղ դիվաններս էլ, ասենք մեկը սա Քիստան զանիտար է, հիմա կարող է իրիկում եմ մյուսը զանիտանին, ինքս ինքան դեղ չի լինում։ Հեսա գցում եմ երկուսի համար։ Միշտ է տենց վիճակ լինում։ Հա, միշտ այդ վիճակն է հաճախ, որտեղ մեկն է գնաց Ռուսաստան։ Շատ ունենք անհայտ մարդիկ, որը նույնիսկ պետությունը, նույնիսկ մենք ինքներս չգիտենք որ հասցեներում, դաժե չգիտենք որտեղ իրանք այս ընթացքում որտեղ են եղել, հանկարծ հայտնվում են Անոթևան։ Ահա։ Հասում ես։ Հա, ուզում եմ ձեզ օգնել, դեռ բնականաբար